Կներեցեք, կցանք։ Ժողովուրդ, ես вообще այսքան ժամանակ վիդեո նկարել եմ ուղղակի սովորական հեռախոսով ու սովորական անդրական եկալներով։ Ու вообще խաղացել եմ սովորական հեռախոսի կնոպիկով մատներով։ Այսօր մենք զակաս ենք տվել նոր շատ կայֆ բաներ։ Ուշադիր տեղ նայել։ Նաուշնիկ կանաչ գույնի իհարկե իմ ստիլով և իհարկե ժոստիկ։ Էս է ժոստիկ։ Էսի մեկը պետք է գա։ Давайте։ Սկզբից ուզում եմ բացել նաուշնիկը։ Որ նայեք, упаковքեն։ Ես նայեք, կանաչ գույնի սիրուն, բոմ։ Տակած։ Ոշա, այս ես ուզեմ ես Էս է համար։ Երևի էսի բարձրացնում ցածրացնելու համար է։ Փոքր բան է։ Ժողովուրդ, սրանց հետո իմ վիդեոները դուք լսելու Իմ վիդեոները դուք այսենց եք տեսնելու։ Ու միկրոֆոնը, սովորական միկրոֆոն, իր USB-ներով, երկու հատ USB կա, և միկրոֆոնի, և վիդեոները լսելու։ Ահա։ Ժողովուրդ, ուղղակի էսի հեռախոսը մի քիչ սխալ կլինի, բայց ոչ։ Փորձենք կողմ պահել։ Ոչ է։ Սրանք շատ պարզ է, ես մինչև չկան, բանի մոդելը, ոչ սենց է, դուք կարդացեք։ Ժողովուրդ, նաուշնիկը շատ կայֆ էր, ու ոնց որ, էս է շատ հավես, էլի տենց պահելու բան է։ Ու ամենակարևորը, էսի իրա չափեր ունի, փոքր երեխեքի համար էլ կա, մեծ մարդկանց համար։ Հիմա տեսնենք, գլխարկը է, ոնց Նաուշնիկը շատ կայֆ էր, բայց ես այս զակաս ավելի շատ կատարել եմ ժոստիկի համար։ Ժոստիկը շատ լավ բան կլինի, որովհետև, նայ, այն ժոստիկը ես, ժոստիկը ես տեսել եմ, շատ եմ սիրել։ X3, ոնց որ ճապոնական սենց ինչ-որ ժոստիկ, այտենց ինքը այտենց բրենդ չունի, ուղղակի անունը X3, այտենց կարող ենք ասել։ Ունի ինքը իր զարյադշնիկը, էս պահելու բանը ու ինքը իրանա ժոստիկը։ Հա, շատ կայֆ է։ Ժողովուրդ, էսի ավելի շատ սրա համար է, որ հեռախոսը տնենք, բայց էս ոնց ջոկ է։ Չէ, էս տնենք լավ։ Ժողովուրդ, եթե ուզում եք էս ժոստիկի վերաբերյալ, թե ոնց է ինքը աշխատում ու ոնց է ինքը միանում հեռախոսին Bluetooth-ով, անպայման հավաքեք էս վիդեոյի տակ մի 20-30 լայք ու անպայման ձեզ ցույց կտամ։ Ասում եմ, եթե ուզում եք, ստացեք։ Ու ամենակարևորը, էս երկու ապրանքները ես գնել եմ Viber-ից, էս սրա ու նաուշնիկ արտիկուլը կթողնեմ նկարագրությունների բաժնում, կբացեք, կնայեք, շատ կայֆ բան է։ Դե ինչ, ուղղակի դուք իմացեք, որ էս սրանից հետո իմ վիդեոները ավելի լավ են լինելու, որակը ավելի լավ է լինելու։ Դե ինչ, հաջողություն։